կարողանում երիտասարդ տղան տղամարդը խաղալ ռոմանտիկ տեսարան ու այդ ընթացքում էմոցիաներ չառաջան, ինչպես է կառավարվում ուղեղ այդ ընթացքում. The red sun rose this morning, dark skies prone out. Իրականում շատ բարդ է կարողանալ պատկերացնել, որ դիմացը ոչ թե Նազարին Հովհաննիսյան, այլ չգիտեմ մեկ այլ հերոսուհի. Այս տարբեր սիրավեպեր են վերագրում այս կամ այն դերասանուհու հետ էկրաններին տեսնելով, օրինակ Եթերի Ոսկանյանի հետ. Հավատում ես շեկոտագրին? Չեմ մտածել դրա մասին. Չէ, Եթերի Ոսկանյանի հետ ոչ մի անձնական տենց գործընկերներ վարձի թեմա ունեինք, վարձի գումար կար, որ պետք է տալ ծնողներից ինչ-որ մի կերպ կարողանում էին այդ վարձը տալ, դե մենք այդ վարձի գումարը շատ արագ ծախսվում էր այլ նպատակներով, գինար բուկներով. Մնալ նաև կյանքի տղա, բայց միաժամանակ բարձր արվեստում լինել, այդ էլ չէ ինչ-որ մարտահրավեր կյանքում. Ոչ մեկ ինչ երբեք չեմ թաքցել, նույնիսկ 90-ականների, երբ որ մենք Չարբախում էինք ապրում, ընդհանրապես ոչ մեկ ինչ չեմ թաքցել, ես ինչ-որ եմ զբաղվում. Ուրեմն ինչպես կարող է Չարբախում հաղթել բալետը, այլ ոչ թե շամար։ Մի հատ շոկոլադի պատճառով տարան, տենց խաբեցին, տարան ինձ բարձրացան։ 26 տարեկանում ստանալ վաստակավոր արտիստի կոչում, լինել ամենապահանջվածը ոլորտում ու մեկ էլ հայտնվել սերիալների աշխարհում, եւ ինչը պիտի քեզ ստիպեր, որ դու հայտնվեիր այդտեղ։ Խորեն Լևոնյանի առաջ վարել իր շոուն պիտի որ դժվար լիներ։ Կաշկանդված էի, լարված էի ավելի շատ։ Ռուբեն, կա մարդ, ում ամենաշատն ես կյանքում կարոտում։ Եղբորս եմ շատ կարոտում, շատ շատ կարոտում։Հաղորդման հովանավորներ, Venus Gifts խանութ սրահ, Lions Partners Insurance Agency, Ararat Group, Elite Dental Group ատամնաբուժ Անդրե Էլիասյան, Chocolate Counter հրուշակեղենի խանութ, Art in Beauty Aesthetics բժշկական կենտրոն, My Dream Boutique մանկական հագուստի խանութ, Lit Sushi ռեստորան, Happy Town Playground մանկական խաղասրահ, Ավակյան Law Group իրավաբան Թեմինե Ավակյան, MX Motors Lounge and Leasing. Հատուկ շնորհակալություն AY ծաղկի սրահին։ Ողջույն, դուք դիտում եք Տետատետի նոր ամառային Երևանյան եթերաշրջանը։ Մենք շարունակում ենք աշխատել Երևանից եւ վստահ եմ այսօրվա իմ հյուրի համար ուրախանալու են հատկապես Լոս Անջելեսում բնակվող կանայք աղջիկները, որովհետեւ իմ տաղավարում բալետի դերասան, բալետի արտիստ, հաղորդավար ու դերասան Ռուբեն Մուրադյանն է։ Ողջույն Ռուբեն։ Ողջույն։ Շնորհակալ եմ զրույցի իմ առաջարկը ընդունելու համար։ Շնորհակալ եմ հրավերի համար։ Քեզ հազվադեպ ենք տեսնում հարցազրույցների ժանրում։ Հավանաբար չես սիրում, հա, շատ խոսել, պատմել։ Դե իրականում նախ արդեն ես քիչ չեմ էկրանների զերևում, կարծում դա իր հերթին, բայց հա, հարցազրույցների պարագայում կարծում մի քիչ խուսափում եմ, հաճախ խուսափում։ Ռուբեն, վերջին տարիների ընթացքում, մի քանի տարիների ընթացքում դարձար շրջանառվող մեդիա դեմքերից մեկը, որովհետև բալետի աշխարհում որքան էլ ազդեցի գործունեություն ես ծավալել մենակատար եւ հանդես եկել մի շարք փաստորեն հայտնի բեմադրություններում, միևնույն է հեռուստատեսությունը եւ կինոն կամ սերիալները քեզ դարձրին էլ ավելի շրջանառվող մեդիա դեմք, հարմարավետ է քեզ այդ կարգավիճակ։ Եթե անկեղծ շատ հաճելի ոլորտ է ու միշտ հետաքրքիր է եղել մի նոր բան, անընդհատ նորություններ փորձելը, կարծում շատերի մոտ է դա այդպես նույն տեղում մնալ դոփելը այդքան էլ ճիշտ չի։ Միշտ մարդ ինչ-որ նորություն ա ուզում, միշտ մարդ ինչ-որ մի հետաքրություն ա փնտրում կյանքը կամ օրը էլ ավելի հետաքրքիր լցնելու համար։ Նույնն էլ իմ դեպքում իմ պարագայում, հատկապես եթե հաշվի առնենք, որ իմ մասնակցությունը, հա, հենց բալետը, դասական արվեստը արդեն իսկ շատ կարճ կյանք ունի,
Apa norițiuner cam nor hetarcițiuner pentru ele îmi depcum de așa tartarație. Isc filmeri arumov care am asem vor da bati mai vor ochnuma im masta închituțiană, ai sunt că mai că mi-o sin care lasă curui e cu ha? Mai că mi-o sin ochnuma. Naiv, mișorjan era vor șat vetanga ori, vor tăfe dar cluțiună gaita cu sună șat mițer. Ai sunt că nu ne zgie sin că succesi mișorjan care va hrănal, vor cu ce es volor, n-au li șat în șeriu, hedar cri, camac camac, moratuan matnam, im hens masta închituțiună. Բայց չէ, պարկասա կարողացա կոմպենսացնել ու մինչև այսօր էլ կարողանամ կոմպենսացնել։ Այդ գայթակղությանը ոնց կարողացար դիմանալ, որովհետև ինձ մտպավորության, որ քեզ գտան պրոդյուսերները և հնարավոր ամեն հարթակում փորձեցին օգտագործել բառը սխալ է, բայց մեր մասնակցության դեպքում դա ընդունելի է, օգտագործել ամեն հնարավոր պարագայում։ Այդտեղ առաջա գալիս մեծ ֆինանսներ աշխատելու հավանականություն, անընդհատ երևալու և նոր աուդիտորիա գրավելու ու հատկապես երիտասարդ տարիքի արտիստները շատ հազվադեպ են կարողանում դիմանալ այդ գայթակղությանը ճիշտ չափաբաժնով իրենց տալ։ Քեզ մոտ դա ինչպես ստացվեց։ Որ ճիշտ ասեմ, ոչ բոլոր առաջարկներն եմ նախ ընդունում, ելնելով բացի իմ բնավորությունից, հա, մի քիչ բծախնդիր լինելով, նաև գրաֆիկից, որովհետև թատրոնում իմ մասնակցությունը արդեն ինձ բավականին լուրջ գրաֆիկ ու ծավալուն հագեցած այսպես պահանջում։ Հետևաբար շատ հաճախ շատ առաջարկներից հրաժարվում եմ։ Բայց իրականում այդ պատմությունը շատ հետաքրքիր կերպ սկսվեց, երբ որ ես դեռ սովորում էի թատրոնի և կինոյի պետական ինստիտուտում, դե ակտիվ երիտասարդ էի, այնտեղ վարձի թեմա ունեինք, վարձի գումար կար, որ պետք է տալ, ծնողներս ինչ-որ մի կերպ կարողանում էին այդ վարձը տալ, դե մենք այդ վարձի գումարը շատ արագ ծախսվում էր այլ նպատակներով, գինար բուկներով։ Հետո արդեն կամած կամած գումար էր պետք, այդ գումարը սկսեցինք առաջարկների դեպքում արդեն սկսեցի արդեն մտնել այդ նույն սերիալային ոլորտը, ֆիլմերի ոլորտը ու կարճացած այդ մեդիա հասկացողության մեջ։ Որից հետո արդեն սկսեցի տարանջատել, թե որտեղ կարելի է գնալ, ոնց կարելի է գնալ, արդեն հնարավորությունները ու հրավերները, քանի որ շատ էր, հնարավորություն տվեց ընտրելու, թե ուր կարելի է գնալ, ոնց կարելի է գնալ։ Նաև ձեռք բերեցի մեծ ընկերություն, լավ ընկերներ, որոնց խորհուրդով եւ որդորով մինչեւ այսօր էլ ունի շատ առաջարկներ, որ լինում է միակնից Վազգլով Զանգվում ընկերներին, հատկապես մեկն ունեմ, Հրաչի մասին է խոսքը գնում, Քեշեշյան, որ շատ եմ տենց իրենց զզվստում զանգելով, Հրաչ, այս առաջարկը կա, Հրաչ, այսի ոնց անում, ապեր, ես քեզ կզանգեմ 10 րոպեից, արագի մեջ 10 րոպեից զանգ, արդեն պատրաստ գրաֆիկը, պլանը, թե ինչ պետք է ասվի, ինչ պետք է խոսվի, ու միանգամից այդ ամեն ինչը կյանքի է կոչվում։ Ռուբեն, հատկապես դասական արվեստի ոլորտի մարդիկ ու հատկապես մենակատարները եւ այլն միշտ բարձրից են նայում մասսայական արվեստին, մեյնսթրիմ արվեստին։ Ի վերջո ձեր պատրաստվածությունը, զրկանքները մանկուց, պատանեկությունից, այն միջավայրում հետ դուք շփվել եք, այն մարդիկ, ում հետ դուք կարողացել եք նույն միջավայրում լինել, ձեր մեջ ոչ թե մեծամտություն, բայց բարձր ինքնագնահատական ու ինքնարժեքա ձևավորում։ Այդպես ամբողջ աշխարհում, դա միայն, չգիտեմ, Հայաստանում սպეციფიկա չի, եւ այս ոլորտը, հեռուստատեսությունը կամ սերիալային ինդուստրիան, կինոն, հակառակը, միանգամայն այլ ոլորտ է, եւ այստեղ պարադոքս է առաջանում, ինչպես էս կարողանում այնտեղ դասական արվեստի ոլորտում պահպանել քո գինը, այսպես ասած, եւ ինչպես հայերեն կոպիտ ասած, չխուրդվել նաեւ շոու բիզնեսում։ Եթե անկեղծ, դասական արվեստը մի շատ լավ հատկություն ունի, դա կարգապահությունն է։ Մենք դեռ փոքրուց դպրոցից ուսումնանից սկսած արվեստի, մեզ ոնց որ բացի կրթելուց եւ այդ դպրոցը սովորեցնելուց, նաեւ շատ նուրբ, բայց կարողանում են այդ կարգու կանոնը, դիսցիպլինա հասկացողության մասին խոսքը գնում, դա ստիրակել։ Ու եթե դու բալետի արտիստ ես, դու երբեք չես կարող ուշանալ, դու ժամանակից նույնիսկ շուտ պետք է գաս, պատրաստես, մկաններդ մարզես, որ պատրաստ լինես ներկայացումների, այն էլ եթե կապ չունի, չնայած մեկ գործողություն թե երեք գործողություն, պետք է պատրաստ լինի բալետի արտիստը։ Դեռ վաղ առավոտյան այդ ժամը 8-ից կամ 9-ից սկսվող դասական պարը, կլասիկա հասկացողությունը արդեն իսկ պահանջում է, որ դու ժամը 7-ին կամ 7:30-ից լինես ուսումնարանում, որպեսզի փոխվես ու մտնես դալիճ ու պատրաստես կետ։ Այսինքն դա տարիների ընթացքում այդ կարգու կանոնը միանգամից ձևավորվում է արդեն իսկ քեզ մեջ։ Ու հա, այդ շկալաները, այսինքն այդ կարգավիճակները կան, երբ որ դու առաջատար մենապարող ես, մի քիչ այլ վերաբերմունք ա ոչ միայն հասարակության կողմից, նաև թատրոնում, նաև ներքին խոհանոցային հարաբերությունների մեջ,
Բայց միևնույն է, այստեղ կարող եմ տարանջատել ամբողջ աշխարհից Հայաստանը, քանի որ մենք ունենք մեկ բարվեստի պետական ուսումնարան, որը արդեն իսկ ցավոք սրտի քոլեջ է դարձել, եւ ունենք մեկ ակադեմիական թատրոն։ Այսինքն մենք մանուկ հասակից իրար բոլորը շատ լավ գիտենք, նույն ընկերներն են, նույն ընկերուներն են, եւ այստեղ ձևավորվելու կամ կայանալու խնդիր չկա, որը որ շատ այլ թատրոններում շատ ական հայտադիտվում։ Ռուբեն, չկա ինտրիգներ, ես չեմ պատկերացնում թատրոնի կամ բալետի աշխարհը առանց ինտրիգների։ Եթե մեր, եթե համեմատական տանենք մենք մեծ թատրոնի հետ, Մոսկվայի կամ չգիտեմ Մարինյան թատրոնի, Սանկտ Պետերբուրգի կամ այլ Իտալիայի կամ Ֆրանսիայի ինչ-որ եվրոպական այլ թատրոնների մեծ կոլեկտիվների մասնա խոսքը գնում, կարող եմ հանգիստ ու վստահ հստակ ասել, որ մեր թատրոնում չկա նմանատիպ բաներ, գոյություն չունի։ Եթե առանցին ոնց կարող է թատրոնում չլինի ներքին խոհանոց, ոնց կարող է մրցակցություն չլինի, ոնց կարող են ինտրիգներ չլինեն, եթե խոսում ենք, ասում ենք թատրոն արդեն իսկ ինտրիգները արդեն թատրոն բարի հետ կան, բայց համեմատական կարգով դրանք ոչինչ են մեծ թատրոնների հետ համեմատած, որովհետև այնտեղ սարսափելի է։ Այստեղ կամ Հայաստանում բնակվող իմ գրեթե բոլոր ընկերները գիտեն լիտ սուշիի մասին, երբ զանգում են ինձ ու չեն գտնում, գիտեն որ կգտնեն հենց այս սուշի տորիայում, որտեղ պատրաստում են քաղաքի լավագույն սուշին, ամենահամեղ ձեռք ունեցող շեֆ խոհարարից, ամենաթարմ ձկնամթերքով եւ իհարկե ամենալավ սպասարկմամբ։ Համեցեք ներս։ Ինչ է հարկավոր լավ սուշի ստանալու համար։ Իհարկե լավ շեֆ խոհարար, թարմ ձկնամթերք, լավ տրամադրություն եւ մեծ ցանկություն։ Դրան գումարում ենք նաեւ լիտ սուշիում առկա լավագույն սպասարկումը ու միջավայրը։ Ես ձեզ հավաստիացնում եմ, սա ամենահամեղ սուշիներից մեկն է, որ ես երբևէ կերել եմ։ Կարող եք գալ ընկերներով, ընտանիքով եւ պարզապես իհարկե ձեր սիրելիի հետ։ Մենյուում ընտրեք ցանկացած սուշիի տեսակ կամ սաշիմի տեսակ, պատվիրեք, եթե որևէ բան չհավանեք, ես վերադարձնում եմ ձեր գումարը։ Այդքան վստահ կարող եմ ասել, որ սա լավագույն սուշին է։ Ինչու եմ բազմաթիվ սուշի ռեստորաններից հատկապես սիրում ես լիտ սուշին։ Առաջին հերթին, որովհետև այստեղ ամենահամով սուշին է, ինչի մասին արդեն ձեզ հավաստիացրել եմ եւ վստահ եմ այցելուները գիտեն, որովհետև մի անգամ եկողը գալիս է նաեւ երկրորդ անգամ։ Երկրորդ հերթին այստեղ հարմար է եւ լանչի ժամին գալ ցերեկը ընկերների կամ գործընկերների հետ եւ երեկոյան իհարկե ընտանեկան կամ ռոմանտիկ միջավայրը նաեւ ձեր սիրելիի համար ճաշակելով ամենահամեղ սուշիները։ Մի կարևոր հանգամանք եւս։ Լիտ սուշիում գործում է նաեւ ալկոհոլի վաճառքի պաստորեն հնարավորությունը եւ այլևս դուք կարող եք ձեր սիրելի սուշին նախընտրել սագի, գարեջրի կամ այլ տեսակի ալկոհոլի հետ։ Մենք ունենք նաեւ հնարավորություն առաջարկելու ձեզ համեղ ուտեստներ, եթե անգամ դուք սուշի չեք էլ սիրում։ Կան ամենատարբեր հետաքրքիր ուտեստներ նաեւ այն մարդկանց համար, ովքեր նախընտրում են միս, այլ ոչ թե սուշի։ Իրավաբանական ճիշտ գրասենյակ ընտրելը հավանաբար յուրաքանչյուր էմիգրանտի, յուրաքանչյուր Միացյալ Նահանգներում բնակություն հաստատել պատրաստող մարդու համար ամենապատասխանատու քայլն է։ Մենք երբեք ձեզ որևէ խորհուրդ չենք տա, եթե վստահ չլինենք, որ մեր տված խորհուրդը իսկապես օգտակար է, եւ համոզված չլինենք վստահաբար, որ դա համապատասխանում է իրականությանը։ Ես ինքս անցել եմ միգրացիոն ամենատարբեր խնդիրներով եւ գիտեմ, թե որքան կարեւոր է ընտրել ճիշտ մասնագետի։ Ավակյան Law Firm-ը իդեմս գլխավոր իրավաբանի առաջարկում է իսկապես լավագույն ու պրոֆեսիոնալ մոտեցումը ձեր ցանկացած ինդիվիդուալ հարցին։ Ողջույն թեմին, շնորհակալություն, որ ժամանակ եք գտել ձեր զբաղված գրաֆիկում ու պատասխանելու եք այսօր մեր հարցերին, իսկ հարցերը վստահ եմ հետաքրքրել են բոլոր միգրացիոն խնդիրներով անցնող մեր հայրենակիցների։ Թեմին մի շատ կարևոր հարց կա, որի մասին կցանկանայի լսել ձեր տեսակետը։ Շատ հաճախ մասնագետներին դիմելու փոխարեն, այսինքն իրավաբանական գրասենյակ իրավաբանի դիմելու փոխարեն, մեր հայրենակիցները սխալվում են ու օգտվում են paralegal-ի, այսինքն իրավաբանի օգնականի ծառայություններից։ Արդյոք այդ մոտեցումը ճիշտ է ցես։ Տեսեք, շատ հաճախ մարդիկ, այո, տրվում են այն խապկանքին, որ փաստաբանին դիմելը կարող է ծախսատար լինել, կարող է ավելի թանկ արժանալ, բայց դա իրականում այդպես չէ, քանի որ նախ այն անձին, ովքեր նման օգնություն են ցույց տալիս եւ իրավական խորհրդատվություն են տրամադրում, պարզապես իրավունք չունեն դա անելու, քանի որ Ամերիկայում միմիայն լիցենզավորված փաստաբանները կարող են իրավական խորհրդատվություն տալ, բացի դրանից
այդ անձանց պատճառով մի շարք խնդիրներ են առաջանում, ինչպիսիք են ժամկետների բաց թողումը, գործը սխալ ուղղությամբ տանելը, ինչը կարող է հանգեցնել նույնիսկ դեպորտացիայի։ Ես վստահ եմ, որ մեր բոլոր են հայրենակիցներ, ովքեր ունեն միգրացիոն խնդիր, դիմելով հենց այս իրավաբանական գրասենյակ, որի տվյալները տեսնում եք էկրանի ներքևի հատվածում, առաջին հերթին կստանան մասնագիտական, բայց շատ կարևոր է նաև ջերմ ու մարդկային մոտեցում, այնպես որ զանգահարեք, այցելեք գրասենյակ։ Ես չեմ պատկերացնում այդ ծայրահեղ պատասխանատվության բեռը, որովհետև դուք դեռահասության տարիքից, մանկուց շատ հաճախ խիստ գրաֆիկով եք ապրում, իրավունք չունեք ուտել, չգիտեմ, այն ամենը, ինչ ուտում են հասակակիցները, եթե իհարկե բնությունը իր գործը չի անում 90%-ով, միաժամանակ դա օլիմպիական խաղերի նման, որովհետև եթե դերասանը կարա կադրում նորից փորձի, կամ հաղորդավարը նորից ասի նույն տեքստը, կամ արտիստը նորից ձայնագրի երգը, ապա այստեղ դուք պիտի դուրս գաք բեմ, ուզեք թե չուզեք, պիտի անեք այդ վարժությունը, այդ տրյուկը, այսպես ասած, ու հանդիսատեսի առաջ դա երկրորդ անգամ անելու հնարավորություն չունեք։ Այդ բեռը ես չեմ պատկերացնում, ինչպես է անցնում Տաքարյուն հայ տղան, ով մի կողմից կա գայթակղությունը, ինչպես արդեն ասած իր ուսանողական տարիներում, գինարբուկների մասնակցել եւ այլն, մի օր հարբել ու երկար քնել, առավոտը չգնալ, չգիտեմ, փորձի, այդ ո՞նց ես կարողացել։ Վայ, այնքան հասարակ ու սովորական, որովհետև ես էլ շարքայի մնացած մարդկանց պես հասարակ մահկանացու եմ, նույն միսնու արուն ունեմ, ինչ-որ մնացած է։ Ու շատ նորմալ է, որ դու քո երիտասարդությունն ես վայելում կամ քենթու խելառություններն ես անում, ոնց որ ամեն մեկն ունի իր հիշողությունների գրքում։ Իսկ ինչ կապված է ծավալի հետ, նորից պետք է գամ դեպի պատանեկություն ու այդ նույն կարգ ու կանոնով շարունակեմ տեքստը, որովհետև դա նույնպես ենես մի բանա, որ թյուրը բռնում է իդեպասեն, որ այդ ուտելիքը մենք պետք է մեզ զրկանքների ինչ-որ։ Շատ աղջիկների դեպքում ապահա, որտեղ աղջիկների մոտ ավելի շատ խիստ է այդ հարցը դրված, տղաների դեպքում մենք չէ, որ էներգիա ենք ծախսում, պետք է սնվենք նորմալ։ Նորմալ պետք է միս ուտես, չգիտեմ, սա ուտես, նա ուտես, բայց պետք է տեսքի հետևես նաև ու մարզավիճակում լինես։ Հետևաբար, չգիտեմ, այդ ծավալուն շատ մեծ ներկայացումներ, հա, հանգիստը շատ կարևոր է, դու պետք է քեզ հետևես, դու պետք է, եթե մինչև հիմա էլ, նույնիսկ եթե ես ունեմ մեծ ծավալուն ներկայացում, օրինակ վերցնենք նորից Սպարտակը, հա, եթե Սպարտակ ունեմ ես ամսի, չգիտեմ, 20-ին ու այսօր ամսի 1-ն, ես այսօրվանից սկսած այդ շատ բաներ կան իմ կյանքում, որ կամաց, դրանք թողնում եմ մի կողմ, որ պատրաստվեմ մեծ դաժան ծավալուն ներկայացման։ Ամբողջ կյանքում ապրել տենց դիսցիպլինայով, գիտակցմամբ, որ ես ա պետք անել եւ սրանից զրկվել։ Հոգեբանական, հիմա չգիտեմ, ուզի տղամարդու հետ էս մասի խոսելը անսովոր է, բայց բոլորս էլ մարդ ենք եւ բոլորս էլ ինչ-որ պորտքումներ, հոգեբանական ճնշում, ինչ-որ բանի միջով անցնում ես, չէ՞, դու հասկանում ես, որ դու ես եւ մնացածի նման չես կարող ապրել։ Դե շատ-շատ են լինում, իհարկե, շատ-շատ են լինում, դե ոնց որ մնացածը դնել դու ընկերների կամ, չգիտեմ, քեզ հարազատ, հոգուտ հարազատ մարդկանց միջոցով կարողանում ես այդ դժվարությունները հաղթարել։ Շատերը ցավոք սրտի դժվար շրջաններում մի քիչ գլորվում են աջ, մի քիչ գլորվում են ձախ, բայց իմ պարագայում իմ բախտը վելա շատ-շատ է վերել, հատկապես ընկերների առումով եւ հարազատ մարդկանցով, եթում նաեւ իմ հարազատ եղբայրները կամ իմ բարեկամությունը կամ հենց մայրս, հայրս, կինս, ինչու ոչ, ամենաառաջի ու ամենաուժեղ ընկերես, որ կարողանում են ճիշտ պահին, ճիշտ խորհուրդներով կամ քո կողքին թեկուզ ուղակի ֆիզիկապես լինելով, քեզ հոգեպես հասկանալով, խորհուրդներով միասին է դժվարությունը հաղթարարը ու դեպի լույս, դեպի լուսավոր կետ գնալը։ Նաև ստեղ հոգեբանական ասպեկտն է շատ հետաքրքիր, այդ տարիքում ընտրել այդ ոլորտը, հավանաբար ծնողները իհարկե մեծ ներդրում են մեծել, բայց լինելով քաղաքի տղա, լինելով կյանքի տղա, միաժամանակ 90-ականներին եւ 2000-ականներին հատկապես այն մարդիկ, ովքեր մեծամասնություն էին, բարձր արվեստից չէին հասկանում։ Բարեբախտաբար հիմա դա փոխվում է եւ լեփլեցուն են դահլիճները եւ sold out-ը, բայց այն ժամանակ բոլորը դա խոսում էին, չգիտեմ, տրիկոյով տղա եւ նման ինչ-որ արտահայտություններ։ Մնալ նաեւ կյանքի տղա, բայց միաժամանակ բարձր արվեստում լինել, դա էլ է, չէ՞, ինչ-որ մարտահրավեր կյանքում։ Միանշանակ, յուրաքանչյուրիս կյանքում ամեն օրն է մարտահրավեր։ Ամեն օր մարդ, չգիտի, պարտանալուց հետո, տան անելիքներ անելուց ու տանից դուրս գալուց հետո ինչ փորձունների միջով կանցնի կամ ինչ փորձան գլխին գգա։
ունույնը մենք ու փառք աստծո որ մեր ավանդույթ, մեր սովորությունների, մեր մենտալիտետի հայկական, հա, կամի ընդհանուր մի ճիշտ գաղափար, որին որ բոլորս համակարծիք ենք։ Այստեղ կապչոնի կո մասնակցությունը, ով է թե մարդ տեսակը, թե դու ով ես։ Մասնակցությունը մասնակցությունն է, ու այսօր գումար վաստակելը կամ գումար աշխատելը ամոթ բան չի։ Ամեն մեկը ունի իր ընտրությունը ու այդ գումարով իր ընտանիքն է պահում։ Եթե գնանք 90-ակաները կար շրջան, որ մի քիչ շատ մասնագիտություններ կամ աշխատանքներ կար, որ այդքան էլ հարգի չէր կամ մի քիչ այլ մոտեցում կար։ Ինչպես դու քիչ առաջ նշեցիր, շատ ճիշտ, որ պարկասով, որ մենք հիմա էլ ավելի լավ ու դրական լուսավոր ժամանակներում ենք ապրում, որ այդ կարծրատիպերը կոտրվեցին շատ անհատների միջոցով, գուցե ինֆորմացիայի շնորհիվ, որ սովետական միության փլուզվելուց հետո ավելի ինֆորմացիան հեշտացավ ու արագացավ ճանապարհը, որ աշխարհում ինչա կատարվում, մարդիկ սկսեցին հետևել։ Բայց միևնույն է, անկախ ամեն ինչից, թե մասնակցությունը ինչ մասնակցություն, անկամ այդ նույն տրիկոն, հա, մենք նույնիսկ հաճախ շատ ենք կատակում, որ այդ նույն տրիկոն մեր ամշամարտի տղերքն են հագնում։ Ինչ տարբերություն։ Ինչ ասել տրիկո առանց դա կոնկրետ հասկանալու կամ հասկանալու։ Ռուբեն, հեշտ էր, օգնում էր, թե խանգարում էր աղջիկների հետ ծանոթանալ բալետը։ Չգիտեմ, որ ճիշտ ասեմ, բալետն ինչքանով է օգնել։ Ախր առանց աղջիկ ոնց կարելի է պատկերացնել։ Դրա համար մարդ աղջիկները սիրահարվում էին, որովհետև դու բալետի պարող էիր, թե հակառակը թաքցնում էիր աղջիկներից, որ չէ, ոչ մեկից երբեք չեմ թաքցել, նույնիսկ 90-ականներին, երբ որ մենք Չարբախում էինք ապրում, ընդհանրապես ոչ մեկից չեմ թաքցել, ես ինչով եմ զբաղվում կամ իմ մասնակցությունը ինչ է, ու ընդ որում այդ շրջանում ես երկու ընտրության առաջ էի կանգնել, այդ փոքր հասակում 10-11 մինչև 12 տարեկան առաջին իմ ամենաբարդ բանն էր, պրոցեսներ իմ կյանքում, որ ես պետք է ընտրություն կայացնեմ, տեկվանդո թե բալետ, որտեղ տեկվանդոյով էի զբաղվում, կա այդպիսի մի մարտաձև, բայց ընտրեցի բալետը արդեն, ու ոչ մեկից երբևէ չեմ թաքցել, թե ես ինչով եմ զբաղվում, իսկ աղջիկների պարագայում շատ դեպքերում գուցե օգնել է, անկեղծ հիմա չեմ կարողանում մտաբերեմ, բայց շատ դեպքերում գուցե օգնել է։ Ռուբեն, ինչպես կարող էր Չարբախում հաղթել բալետը, այլ ոչ թե ժամարտը։ Չգիտեմ, անկեղծ չգիտեմ, գուցե դրա մեծ մեղավորը հենց հայրս է, որովհետև հայրս առասարակ արվեստ ու մշակույթ հասկացողությանը հատուկ, յուրահատուկ մոտեցում ուներ կրթությանը, կրթվելուն սկսած այդտեղից, ու հենց դա է պարադոքսը, որ հենց ինքը մեծացած Չարբախ փոս բան տենց տղամարդ ու կրթությունը, դպրոցը, արվեստը, մշակույթը լրիվ այլ սանդղակում էր գտնվում իր մոտ, ու դա նաև փոխանցվեց մեզ չորսից, մենք չորս եղբայր ենք, ես ամենափոքրն եմ, նաև փոխանցվեց մեզ չորսից, ավաղ մնացած ոչ մեկ արվեստի հետ չափ կապ չունի, մենակ ավագ եղբայրս որ մասնակցությամբ ռեժիսորը, բայց արդեն երկար ժամանակ է չէր զբաղվում իր մասնակցությամբ, ու ոնց որ իր չստացված երազանքը իմ մեջ գտավ հայրս էլ, ես էլ այդպես շարունակեցի արվեստի ճանապարհը։ Իսկ դա բեր չէր քո համար, երբ ծնողը սովորաբար իր երազանքը դնում է որդու կամ դստերուսերին, դա հաճախ նաև բեր է դառնում, պատասխանատվություն։ Համաձայն եմ, բայց այդ առումով էլ մեր բախտը բերել է մեր չորսից էլ, որովհետև թե մայրս, թե հայրս միշտ ընտրության հնարավորություն են տվել, անկախ ամեն ինչից, նրանց ցանկությունները, նրանց երազանքները չկատարված, չիրականացված, հա, որ շատ հաճախ հանդիպում մեր առօրյայում, ծնողները պնդում ու ստիպում են, որ իրենց երեխաները այդ ուղղությամբ շարունակեն, մենք ունեցել ենք միշտ ընտրության հնարավորություն։ Մեծ եղբայրս ինչի ասես չի գնացել, էլ դուդուկ, էլ ակարդիոն, էլ դհոլ, էլ շախմատ, ինչ ասես չի ընտրել, ու ընտրելուց հետո հոգնել, հիասթափվել, փոխել, անընդհատ մենք ունեցել ենք հնարավորություն ինքներս մեր ընտրությունը կայացնենք։ Դե ճիշտ է, փոքր հասակում 10 տարեկան հորակույրս ու հայրս եղան, դրա սրա մասին շատ են պատմել, մի հատ շոկոլադի պատճառով տարան, տենց խափեցին, տարան ինձ պարվեստիսան, ու փառք աստծո ինչ լավ, որ նրանք այդ շոկոլադով ես էլ խափնվեցի ու հայտնվեցի ուսումնարանում, իսկ ուսումնարան մտնելը սրա մասին եմ շատ պատմել, մտնել ուսումնարան ու չսիրարվել դա անհնար է, որովհետև դա լրիվ այլ հեքիաթ է, լրիվ այլ մտնոլորտ է, լրիվ այլ աշխարհ է, կտրված ամեն ինչից,
Հետո արդեն ձեր գերում ես այդ տարիքում ընկերներ, որոնց հետ որ արդեն կապվում ես, հետո հետ կամաց-կամաց, հետո հասկանում ես արդեն արժեքը քո մասնակցության խորությունը, առասելակ բուն իմաստը, ու այդպես արդեն։ Հիմա եթե տեսնում ես երեխեքին, ովքեր գալիս են գրկին պաստորեն բալետի աշխարհը, սիրարված հայացքը, ինչպես որ ձեր սերնդի մոտ ա եղել, ձեզ նախորդող սերնդի մոտ, կա դեռ։ Կա, իհարկե կա։ Ցավոք սրտի մի քիչ նվազել է քանակը, ովքեր որ դիմում են պարվեստությանը, ընդունելության թվերը հատկապես տղաների առումով մի քիչ պակասել է, բայց դա էլ կարծում եմ նորից այս ժամանակակից աշխարհի հետ է կապված, որտեղ շատերը չգիտես ինչի գնում, չգիտեմ ինչ որ տտտտը ոլորտ, այսինքն իրենց տեխնոլոգիաները, IT ոլորտը իրենց հետ է։ Շատ հաճախ հանրային մարդիկ իրենք կարող են դեմք դառնալ այս կամ այն ոլորտի PR-ը ապահովել եւ այլն։ Ակնհայտ է, որ քո ձայնը ունի նշանակություն մեծ աուդիտորիայի համար։ Դու ունես շատ մեծ պլատֆորմ, հանրային հեռուստաընկերությունը, քեզ սիրում են։ Փորձում ես ինքդ այդ ոլորտի բալետի նկատմամբ հետաքրքրությունը մեծացնել, դեռահասներին, երիտասարդներին գրավել այդ ոլորտ։ Միշտ ունեցած հնարավորության դեպքում միշտ փորձում եմ պատմել, նկարագրել, նույնիսկ հրավիրել թատրոն, շատ նախագծեր ենք անում, հատկապես վերջի 2 տարվա ընթացքում մեր այսօրվա ղեկավարության հետ, հանձինս Կարենի Դուրգարյան մայստրո, որի հետ որ մեծ ծրագրեր է արվում ու մեծ հետաքրություն կա, սկսած վերջերս Թումոյի այգում, որ նշվեց մեծ շուկով Արամ Խաչատրյանի 120-ամյակը, ժողովրդի մեծ հետաքրությունը անկեղծ եմ ասում, այդ 3 օրվա հունիսի 6-7-8 Գայանե դիմականդեջ և Սպարտակ ներկայացումների շրջանակում, չեք պատկերացնում ինչքան մեծ էր նախ հոսքը, ցանկությունը, դիմելիությունը, ամեն օր քաղաքապետարանում ընտեղ էլ ընկերներ կան, նույն կազմակերպիչներն էլ, հա, ինչքան զանգի էին ստանում։ Ու սա զուտ վերջին տարիների ընթացքում թատրոնի ծավալուն աշխատանքի շնորհիվ, որ քիչ առաջ էլ նշեցիք, թատրոնի ներկայացումները ասում են անշլակ, իսկ ասում են սոլդատ, լեփլեցում։ Դա նաևս մեծ ձեռբերում է։ Ու դրա այդ լեփլեցում դալիչներում շատ են երեխաները, որոնք որ ներկայացումով կարան վարակվեն, լավ առումով վարակվեն, եւ հետո ցանկություն առաջանա շարունակեն։ Թող ցանկալի արդյոք բալետով շարունակեն, բայց թող բալետով շարունակեն որովհետեւ մի այլ ոլորտ, մի այլ ճյուղ, երաժշտությունը գուցե գրավի, գուցե նկարչությունը գրավի, գուցե մնջախաղը գրավի, գուցե շատ-շատ բաներ կարող է գրավի, բայց արվեստի մեջ, արվեստի շնորհիվ երեխաներին ներգրավել դեպի արվեստ, դա արդեն իսկ մեծ ձեռքբերում է։ Ինչպես եւ որտեղ կազմակերպել ձեր երեխաների ժամանցը։ Մենք ապրում ենք այնպիսի խնդրահարույց ժամանակաշրջանում, որ երեխաները օրը 24 ժամ ընկնված են համացանցի, պլանշետների, հեռախոսների ու YouTube-ների մեջ։ Եվ այն մանկական խաղերը, որ մենք խաղում էինք մեր մանկության տարիներին, իսկապես այսօր մենք ունենք բոլորս դրա կարիքը։ Happy Town Playground առաջարկում է լավագույն խաղասրահը, որ առհասարակ առկա է մեր համայնքում։ Այստեղ գալով ձեր երեխաները իսկապես կկարողանան ապահովել ակտիվ մանկական ժամանց, որը այդքան պակասում է մեզ բոլորիս, եւ ձեր գլուխն էլ մի փոքր կհանգստանա։ Այն ընթացքում, երբ ձեր երեխաները այստեղ խաղում են ամենահետաքրքիր խաղերով, այդ թվում նաեւ էլեկտրոնային, դուք կարողանաք ձեր ընկերների եւ ձեր հարազատների հետ անցկացնել նաեւ ձեր ժամանցը ճաշակելով խոհանոցը, եւ ձեր գլուխը մի փոքր իհարկե կհանգստանա, ինչպես ասում են։ Օգտագործելով Տետատետ կամ Օցի լեզու պրոմոկոդը դուք կստանաք նաև 10% զեղչ։ Անպայման եկեք Playground, իսկ մենք այժմ գնանք տեսնենք թե ինչպես են երեխաները խաղում։ Happy Town-ում ամեն ինչ մտածված է, որպեսզի ձեր երեխայի ծննդյան տարեդարձը դառնա իսկապես անմոռանալի։ Սակայն միայն տարեդարձերի կամ հատուկ առիթների համար չի այս վայրը նախատեսված։ Playground-ը բաց է յուրաքանչյուր աշխատանքային և հանգստյան օր, այնպես որ ձեր երեխաները կարող են այստեղ վայելել իրենց առօրյան եւս։ Անպայման եկեք, վստահեք մեզ ու կտեսնեք, որ սա լավագույն վայրն է ձեր երեխաների ժամանցը ապահովելու համար։ Happy Town Playground-ում առաջին հերթին մտածվել են 2 կարևոր նախապայման ապահովել։ Երեխաների անվտանգությունը, բոլոր այս ատրակցիոններն ու լաբիրինտները պատրաստված են այնպես, որպեսզի ձեր երեխաները որևէ կերպ չվնասվեն, հատուկ մասնագետներն են դա հոգացել, եւ մաքրությունը, որը ինձ համար ամենակարևորն է, երեխաների աղմուկը իհարկե խոսում է այն մասին, որ նրանք շատ են հավանել Happy Town Playground-ը։ Երեխայի հագուստ ընտրել հավանաբար ամենահաճելի, բայց ամենադժվար զբաղմունքներից մեկն է ծնողների համար։ Դա պետք է լինի որակյալ, էկոլոգիապես մաքուր եւ միաժամանակ իհարկե
ավա պատասխան ձեր երեխայի միշտ բարձր տրամադրությանը։ My Dream Boutique խանութը առաջարկում է մանկական լավագույն հագուստը ամենատարբեր տարիքային խմբերի համար։ Եվ տղաների եւ աղջիկների մասնագիտացված հագուստի այս խանութը առաջարկում է ամենանորաձև եւ ամենավորակյալ հագուստը։ Եկեք ու ինքներդ համոզվեք։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք Art in Beauty Aesthetics սրահում, որտեղ իրականացվում են գեղեցկության էսթետիկ միջամտություններ եւ բնականաբար իհարկե ձեր տեսքը լավելի գեղեցիկ ու առողջ դարձնելու պրոցեսներ։ Բժիշկ այս պահին աշխատում է Արա Վազարյանի հետ, նրանք պայքարում են մազաթափության դեմ։ Դուք միասին կարծենք, թե ինչպես է տեղի ունենում այս գործընթացը։ Բժիշկ, ասեք, ինչ եք այսօր իրականացնում։ Բարև ձեզ։ Արայի մոտ նկատվում է այս շրջանի լավ մազարմատների նոսրացում, բայց արմատները դեռ տեղում են։ Ուզում եմ, որպեսզի բոլորը, որ նայում են, հասկանան, եւ այս պրոցեդուրան, որ անում ես, դու նոր արմատներ չես կարող առաջացնել, դրա համար պետք է պաշտում անել։ Բայց եթե դու դեռ ունես արմատներ, որոնք նոսրանում են, թուլանում են, այս PRP-ի միջոցով կարող ենք այդ արմատները պահպանել, ավելի հաստատել եւ ավելի խիտ դառնալ մազերը։ Ինչ է նշանակում PRP? Protected platelet rich plasma, այսինքն ձեր սեփական արյունը վերցում է, հատուկ սիճուկներ կան, դրանց մեջ այս մեքենայի մեջ սենտրիֆյուգ է լինում եւ կարմիր գնդիկները եւ սիճուկը առանձնանում են։ Բացի դրանից նա իր մեջ պարունակում է նյութ, որը որ շատ ակտիվացնում է այդ platelet-ները, դրանք փոքրիկ գնդիկներ են, որոնք իրենց ֆունկցիան, երբ որ միտեղից արյունահոսում ես, որ դա կանգնացնի, ունեն շատ աճող ֆակտորներ դրանց մեջ, մի քանի անգամ դրանք ավելի ակտիվացված ներարկվում են այդտեղային տարածքում, դավացնում են արյունահոսությունը եւ արմատների ամրությունը։ Եվ քանի գործընթացից հետո արդեն դրական արդյունք զգացվում։ Գիտեք, հենց առաջինից հետո էլ ինչ որ թեթևակի զգացում լինում է, բայց եթե ուզում եք լավ զգալի արդյունքներ ստանաք, ես կարծում եմ գոնե 3 անգամ պետք է արգել։ Շատ լավ, շնորհակալություն բժիշկ, հիշեցնեմ բոլորին, որ մազաթափության դեմ կարող եք պայքարել Art in Beauty Aesthetics-ում, որտեղ պրոֆեսիոնալ մասնագետները մասնագիտությամբ բժիշկները կարող են այդ ամենին տալ դրական լուծումներ։ Ռուբեն, դառնալ բալետի մենապարող, 26 տարեկանում ստանալ վաստակավոր արտիստի կոչում, լինել ամենապահանջվածը ոլորտում ու մեկ էլ հայտնվել սերիալների աշխարհում ու, չգիտեմ, խաղալ անկան ոչ պրոֆեսիոնալ դերասանների հետ, որքան էլ որ տարբեր միջոցառումներին ես ու օրինակ Վաչա Համարյանը կարող ենք հանդիպել, ու շատ լավ են իմ ու իր հարաբերությունը, բայց չեմ պատկերացնում քեզ կադրում իր կողքին, եւ այդ զուգընկերական պահնել չեմ պատկերացնում ոչ պրոֆեսիոնալիզմի։ Խոսքը իր մասին չի, այլ խոսքը այդ ոլորտի մասին է, ընդհանրապես արի չկենտրոնանանք էլ այդ երկչի վրա։ Ինչպես կարող ես դու հայտնվել այդտեղ և ինչը պիտի քեզ ստիպեր, որ դու հայտնվեիր այդտեղ։ Չէ՞ որ ես եմ ոչ պրոֆեսիոնալ դերասան, այսինքն ես ոչ կրթություն ունեմ, ոչ դիպլոմ ունեմ, իմ մասնակցությունը լրիվ այլ։ Չէ, բայց քո մեջ կա բարձր արվեստ։ Շատ լավ, բայց ես ոչ բեմ խոսք եմ անցել, ոչ դպրոցն եմ անցել, այսինքն շատ բաներ կան, որոնք որ պարտադիր որպես առարկա կամ չգիտեմ մասնագիտական հստակ ինչ որ ուղություններ ես ձեռք չեմ բերել, ես չունեմ։ Ունեցել եմ հրավեր, գուցե չգիտեմ, այտենց տեսքի հետ կապված կամ նույն այդ դերասանի խաղի հետ կապված կամ այդ մեր բալետային ներկայացնելու շրջանը։ Թե ինչու են քեզ հրավիրել, ինձ համար հասկանալի է, պետք չէ դա բացատրել։ Բայց ես էլ նկատի ունեմ, լինելով անփորձ գտնվել եմ պրոֆեսիոնալների շրջանակներում ու հետագայում, երբ որ դու արդեն փորձ ես ինչ-որ չափով ձեռք բերում, դու ես հայտնվում համարենք, հա, այտենց պրոֆի իբրև արդեն կայացած դերասան, բայց որը որ ինձ այդ կապ չունի։ Դու ես նույն պրոցեսը նույն ճանապարհ անցնող սկսող մարդիկ կան, որոնց հետ որ անցնում ես։ Կարծում եմ դա շատ նորմալ է։ Իսկ սերիալներում հայտնվելը, ասեմ, եղավ իմ կյանքում մի հետաքրքիր շրջան, դժվար շրջան, երբ որ առողջական լուրջ խնդիրներ ունեի, խոսքը գնում է հենց այդ 2016 թվականի մասին, շատ լուրջ վնասվածներ ունեի ու հարցը դրված էր հետեւյալ կերպ հենց իմ բժշկի կողմից, կամ հիմա արդեն լուրջ պետք է զբաղվենք քո առողջությունով, կամ առհասարակ արդեն քայլելու հետ գուցե արդեն խնդիրներ ունենաս, արի
վերցնենք մի հատ կանգար, պաուզա վերցնենք քո մասնակցությանը, հասկանանք, կարողանում ենք այս բյուջեը թե չէ։ Բայց ապրել պետք է, չէ՞։ Իսկ այդ ընթացքում պետք է մարդը ապրի էլի միևնույնն է։ Ու տանը մնալ, խելագարվել, դա իմ տեսակին էլ կարևոր չէ։ Ինքը ոչ այնքան վերաբերում էլ արդարանալուն, որովհետև ես քեզ մեղադրեմ, այլ հոգեբանական ասպեկտին, ինչ որ բան քեզ պիտի ստիպված լինի, չէ՞, որ հասնես այդտեղ։ Պարզ է, դա պիտի լինի կամ ֆինանսական, կամ այլ պատճառ։ Բայց ինչպիսի հոգեվիճակում էր դու, այդ ինչպիսի, չգիտեմ, միջավայրում ինչպիսին էր կարողանում ինքդ քեզ դրսևորել, որ չգժվել մտավոր։ Անկեղծ, գուցե դարդարացում դիտվես քիչ առաջ, բայց դարդարացման համար չէի ասում, պատմում էի պատմությունը զուտ ինչի հետ կապված, որ ոնց ստացվեց, ինչ ստացվեց ու ոնց այդ 16 թվականը կարողացանք նորից նինձև հաղթահարել։ Բարեբախտաբար ընկալի լավ շրջապատ, լավ կազմ, լավ դերասանական կազմ, որոնց այդ բացի ընկերանալուց նաև աշխատելուց կարողանում ես այդ ամենի միջոցով նաև հաղթահարես այդ էլի դժվար, շատ բարդ շրջանը։ Ասեմ, ոչ պրոֆեսիոնալ սխալ կլինի, ասեմ, պրոֆեսիոնալ դա էլ սխալ կլինի, որովհետև նմանատիպ սերիալները միշտ էքսպերիմենտալ մի հատ բնույթ է կրում, սկսվում է ինչ-որ մի պրոյեկտ, մեծ թափով, մեծ ինչ-որ պլաններով, բայց հասկանալու համար, արդյոք աուդիտորիան այսինքն հանդիսատեսը, հեռուստադիտողը ոնց կընկալի։ Շատ դեպքերում շատ լուրջ պրոյեկտներ դու վստահ եմ շատ լավ գիտես, մեծ ներդրումներ նույնիսկ կարված, երկար կյանք չեն կարողանում ունենան։ Եվ նույնը հակառակը, այսինքն ինչ-որ մի փոքրիկ բյուջեով, ինչ-որ մի պրոյեկտ բավականին երկար կյանք։ Դու անձնական կյանքի մասին խոսել չես սիրում, ինչը հարգանքի արժանի եւ ընդունելի եւ որևէ փորձեր չեն լինել այսօր այդ ոլորտին անցնել, բայց ուզես թե չուզես հանրությունը սիրահարվում են, չգիտեմ, կանայքու աղջիկները, քեզ տարբեր սիրավեպեր են վերագրում այս կամ այն դերասանուհու հետ էկրաններին տեսնելով։ Օրինակ Էթերի Ոսկանյանի հետ գիտեմ, որ քննարկումներ կային բազմապիսի սոցկայքերում եւ այլն։ Շատ շատ։ Ունեին դրանք հիմքը։ Ուզում ենք հասկանանք ինչ կա։ Չէ, Էթերի Ոսկանյանի հետ ոչ մի անձնական, այնպես գործընկերներ, մտերիմ ընկերներ, իսկ այն միֆերը, որոնք որ շրջանառվում են, ոչ միայն Էթերի Ոսկանյանի շուրջ, այլ նույն հանրայինի իմ գործընկերների հետ կամ նույն թատրոնի իմ զուգընկերուների հետ, մենք ունենք մի բալետի արտիստ, որի հետ որ պարզվեց հետագայում ասա, որ ես արդեն բաժանվել եմ, վարձով ենք ապրում այդ աղջկա հետ, այդ կնոջ հետ, ու սպասում ենք բալիկի, ինքն էլ չգիտեր, որ ինքը բալիկի է փաստորեն սպասում։ Այսինքն նմանատիպ բաներ շատ-շատ են լինում հասարակության կողմից իրենց վար երևակայությունը, ուղղակի պետք է մարդկանց գտնել եւ տալ հնարավորություն ստեղծագործելու, որտեղ շատ զիջով երևակայություն։ Ես դերասան չեմ մասնագիտությամբ կամ այդ ոլորտից շատ բան չեմ հասկանում, խնդրում եմ բացատրի, ինչպես է կարողանում երիտասարդ տղան տղամարդը խաղալ ռոմանտիկ տեսարան կամ համբույրի տեսարան կամ այդպես ինտիմ տեսարան, ջերմ տեսարան ու այդ ընթացքում էմոցիաներ չառաջան, ինչպես է կառավարվում ուղեղ այդ ընթացքում։ Շատ բարդ հարց է։ Շատ մոտեցումներ կան դրան, թե տեխնիկապես, թե հոգեպես, այսինքն մասնագիտական շատ մոտեցումներ կարող է արտիստը այդ պահին ընդունել ու եթե այդ ուղղությամբ ու այդ ճանապարհով անցնել գնալ։ Բայց այն որ բարդ է դա, իրականում շատ բարդ է կարողանալ պատկերացնել, որ դիմացդ ոչ թե Նազերին Հովանեսյան, այլ չգիտեմ, մեկ այլ հերոսույա, Լիլիթի կերպարն է, օրինակ եմ ասում, կամ չգիտեմ, դիմացդ ոչ թե Սյուզին Ափիրոմյան, այլ լրիվ այլ կերպար, Ժիզելի կերպարն է, կամ ոչ Սնինո Սամադաշվիլին է, կամ Անանյաշվիլին է, այլ չգիտեմ, Վինագրադովան է, թե ով է, այսինքն դու կարող, պետք է կարողանաս այդ ամենի միջով անցնել, նույն հաջողությամբ լինել կերպարի հետ կապված, ոչ թե դու Ռուբենն ես այդ պահին, այլ դու այդ պահին խոսեն ես, կամ չգիտեմ, Սպարտակ ես։ Իսկ հակառակը լինում է, երբ ուղղակի որևէ քիմիա, որևէ կապ չի լինում դերասանուհու հետ ու դու պիտի դա ցույց տաս, ուզես թե չուզես։ Շատ է եղել, անկեղծ շատ է եղել։ Մանկացած եմ։ Շատ է եղել ու հիշեցի մի դեպք, երբ որ մի ֆանտաստիկ ներկայացում կա Ժիզել ու այդտեղ պետք է պարենք, երկրորդ գործողության ժամանակ, դե հիմա շատ արագ համառոտ ասեմ, երկրորդ գործողությունը ամբողջացնում է գերեզմանոցում ու այդտեղ դուրս են գալիս միշտ, երբ որ արևը մայրա մտնում, գիշերը մահացած քույր աղջիկների հոգիները ու յուրաքանչյուր տղամարդով ոդկա դնում գերեզման, այդ վիլիսներ են կոչվում, սկսում են պարասնել ու ուժասպառանել, տանել, վրեժխնդիր են լինում կարճ ասած, տանում ձորից շպրտում են ներքև։
Միինչեւ լույսը բացվի, հենց լույսը բացվեց, դեռ լույսը բացվելուն պես նրանք չկարան։ Հիմա այդտեղ ամենավերջում շատ էսպես շատ զգացմունքային, շատ էմոցիոնալ ներկայացում ու շատ ֆանտաստիկ ներկայացում այդ վերջն էլ ամենակուլմինացիոն հատվածն է, երբ որ քո առաջի ու վերջի համբյուրն է Ժիզելի հետ, Ալբերտի եւ Ժիզելի։ Ու էսպես դանդաղ ձեռքից պետք է ասեն շատ զգուշ նոր բարձրանաս վերև, բարձրացավ, ես վախեցա իմ զուգ ընկերոջ։ Անկեղծ վախեցա, ասի, «Ոայ մամա ջան, ո՞թե հարցեց ինչ է եղել» իր լեզվով, ասի, «Ոչ մի բան, մեջքս հանդիսատեսել ընդ խոսել չի կարելի, ոչ մի բան, ասի, մեջքս էր ցավը»։ Ու այդպես այդպես էլ չկարողացա ես ձգվեմ իրան դեպի համբյուր։ Ասի, հետո վերջում ներողություն խնդրեցի, մեջքս ցավը, ցաված չկարողացա ցավին դիմանալ բան։ Այդպես անցավ գնաց, ու այդպես շատ շատ է լինում ու դա շատ բարձ իրավիճակում ես դու հայտնում, որովհետև դու պետք է քո այդ էներգետիկան, քո էմոցիաները փոխանցես հեռուստադիտողին կամ հենց այդ պահին հանդիսատեսին, ովքեր որ գտնվում են դահլիճում։ Ու երբ որ չկա այդ քիմիան ձեր ասած, չգիտեմ ինչ կարող է տեղ հասնում կերպարը։ Ռուբեն, դու վստահ ես գումես հանրային ստերը քո նկատմամբ, վստահ եմ, որ հասկանում ես, որ տարեց հեռուստադիտողները քեզ վերաբերում են որպես իրենց որդին և այնպես էլ արտահայտվում են, ու այնտեղ Լոս Անջելեսում էլ իդեպ շատ են սիրում նաև երկերկոցի ես նոր ձայների նախագիծը, որը դու վարում ես, կանայք անխտիր սիրահարվում են նաև քեզ, մի խոսքով կար այդ ասպետական զուսպ տղամարդու հայ կերպարի պակասը հայկական հեռուստատեսությունում, որը դու լրացնում ես այս պահին, բայց չսխալվելու նաև վտանգ, ինչ-որ պատասխանատվություն բեռ եւս կա, որովհետեւ մենք գիտենք, որ մի օրում ինչպես ծնվում են, շատ հաճախ հայտնի մարդիկ, մի փոքր սխալ բան եւ երբեք դա չի ներվում եւ դա վճռական ու վճռորոշ է դառնում։ Այ զսպվածությունը կրկին, չգիտեմ, հաճախ էկրաններին չերևալ հարցազրույցներ չտալը դրա պատճառն է, որպեսզի չսխալվես։ Չէ, անկեղծ չէ, ու բացի մեր բնագավառը, հա, մեդիա այդ հարթակը ասելով նկատի ունեմ, մեր նաև մեր առօրյա կյանքում էլ, չէ՞ որ մենք սխալվելու իրավունք չունենք։ Կարա փոքրիկ իր սայթակումը ճակատագրական լինի շատ դեպքերում ու հատկապես տղամարդկանց դեպքում։ Չնայած այստեղ չէի տարանջատի կին և տղամարդ, մարդ կարող ենք նայել, դա չի պատճառը, որ խուսափում եմ, որովհետև շատ դեպքերում ասելու բան չկա, ես ինչ պետք է պատմեմ, ինչի մասին պատմեմ։ Դա աշխատանք է կամ դա սիրելի աշխատանք է, որով որ դու զբաղվում ես էկրանների մյուս կողմից, էկրանի մյուս կողմից, էլ լավ, օքեյ, աշխատում եմ։ Հետաքրությունը, որ շատանում է կամ մեծանում է հեռուստադիտողի կողմից կամ իր հայրենակիցների կողմից, դա շատ նորմալ է։ Չէ՞ որ ես էլ եմ եղել հեռուստադիտող ու ինձ համար էլ է հետաքրքիր եղել նույն մեր մկրտչյանի կյանքը կամ մեր մկրտչյանը ոնց ստացվեց, ինչ դժբախտ էր, երջանիկ, ուրախ, ժպտացող, տխուր մարդ է։ Այսինքն շատերիս մոտ նորմալ երևույթ է, մենք էլ ենք մարդ, մեր մոտ էլ հետաքրություններ կա։ Կամ ինչ արեց, չգիտեմ, Ալ Պաչինոն կամ ոնց վերջերս երեխա ունեցավ, շատ ինչ որ sense կա բոլորից մոտ հետաքրությունը։ Դրա հետ կապ չունի ընդհանրապես։ Իսկ սայթակելը, դե, հա, իհարկե շատ են մեր շրջապատում մարդիկ, որոնք որ մի կայծակնային արագությամբ ձեռք են բերում մեծ հայտնություն, ճանաչելություն ու այդ նույն կայծակնային արագությամբ էլ դեպի անդնոդն են գերօրվում։ Չեմ վախենում այդ դաշտից ու վստահ եմ, որ ոնց կամ ինչ կամ ես եմ ինչ-որ կամ այսքան տարիների ընթացքում, ոչինչ չի փոխվի ու չէլ փոխվի։ Ողջույն, այս պահին մենք գտնվում ենք իմ ամենասիրելի շոկոլադների խանութում, Chocolate Country-ում, որը արտադրում է և ներմուծում Միացյալ Նահանգներ ամենահամեղ, ամենագունեղ, ամենավորակյալ շոկոլադները, որը ես երբևէ փորձել եմ։ Դրանում համոզվել են ձեզնից շատերը ևս, որովհետև մենք բազմաթիվ նամակներ ենք ստանում, որ դուք պատվիրել եք կամ եկել եք խանութ ու գնել եք։ Բոլոր նրանք, ովքեր ապրում են հենց Միացյալ Նահանգների Լոս Անջելեսի հատվածում, ամենահայկական վայրերում, առաքումը, delivery-ն հնարավոր է, այնպես որ կամ այցելեք խանութ, կամ պարզապես զանգահարեք ու պատվիրեք եւ նույն օրը անպայման ձեզ կարրակեն ձեր սիրելի շոկոլադները։ Եթե բնակվում եք Միացյալ Նահանգների այնպիսի հատվածներում, որտեղ չկան Chocolate Country-ի արտադրանքը, ապա կարող եք պարզապես on-line մտնել web-կայք և պատվիրել, այդ դեպքում եւս առաքումը հնարավոր է։ Գիտեմ, որ Հայաստանից անգամ երբեմն պատվիրում եք, թեև պաշտոնապես Chocolate Country-ին Հայաստան չի ուղարկում, բայց ձեր բարեկամներն են ձեզ փոխարեն դա անում։
Այստեղ են արտադրվում եւ ներմուծվում Chocolate County-ի ամենահամեղ շոկոլադները։ Բեյրութից անմիջապես Միացյալ Նահանգներ են տեղափոխվում ամենավորակյալ, առանց քիմիկատների, առանց քիմիական կամ գունային հավելումների լավագույն շոկոլադները, որոնք իմ ամենասիրելին են եւ նաեւ ձեր ամենասիրելին են, այնպես որ եկեք, համտեսեք եւ այլ ավելի բարիացեք, որովհետեւ շոկոլադը բարիացնում է մարդկանց։ Հատկապես Կալիֆոռնիայի կլիմայի պարագայում solar panel-ներ դնելը դարձել է անհրաժեշտություն։ Իսկ այսօր ինձ հետ է California Solar Group-ի հիմնադիրը։ Ողջույն եւ շնորհակալություն։ Ողջույն ուղեր։ Ժամանակ գտնելու համար, գիտեմ, որ զբաղված գրաֆիկով եք աշխատում հատկապես այս սեզոնին։ Պարոն Վահանյան, խնդրեի բացատրել, թե ինչու պետք է մարդիկ ընտրեն California Solar Group-ը։ Աղջիկ, նշկատեցիք, որ այսօր ժամանակը այնպիսին է, որ սոլար տեղադրելը, սոլար համակարգ տեղադրելը դա անհրաժեշտություն է, ոչ թե ցանկություն միայն, որովհետև ուղղ անմիջական դարձում անտանեկան բյուջեի եւ ամսական վճարների համար, իսկ ինչու պետք է ընտրեն Կալիֆոռնիա սոլարին, պատասխանները բազմաթիվ են, ասեմ թե ինչու, թվեր մի քանիսը։ Նախ, մեր մոտ կատարվում է ամեն ինչը in-house, այսինքն մենք չունենք subcontractor-ներ, ամենը կատարվում է ներսում մեր աշխատակիցների կողմից եւ դա ինչու է, դա առավելություն, որովհետեւ մենք կրում ենք պատասխանատվություն մեր կատարած աշխատանքների վերաբերյալ եւ նաեւ կտալիս ենք երաշխիք, որը որ 25 տարի աշխատանքի համար 30 տարի օգտագործված ապրանքների վերաբերյալ։ Հերթականությունը process-ը ինչպես է կատարվում։ Մարթը զանգահարեց հենց այս հեռախոսահամարով ձեզ։ Ինչ հատ եղի ունենում։ Առաջին հերթին հայտնում եմ շնորհակալություն մեզ հետ կապնվելու համար, ինչպես բոլոր բարեկիրթ բիզնես ներկայացուցիչները։ Ինչ է կատարվում։ Կատարվում է հետևյալը։ Մենք նախ վերցնում ենք բիլը, ուսումնասիրում ենք մարդու օգտագործած ծախսը։ Հետևաբար առաջարկում ենք իր ծախսին համապատասխան արևային համակարգ, որը ըստ պայմանագրի, դա է այն կարևոր ահանգամանքներից, որ պետք է ընտրեն հենց California Solar, որովհետև երբ որ հաշվարկում ենք, թե ինչպիսի համակարգ է պետք, Կալիֆոռնիա Սոլարը ըստ պայմանագրի վերցնում է իր պատասխանատվություն, որ բիլ չի ունենալու։ Եթե հանգարց ինչ-ինչ պատճառներով, սուբյեկտիվ թե օբյեկտիվ պատճառներով կուննան բիլ, Կալիֆոռնիա Սոլարը պարտավորվում է ինքը վճարել։ Հիանալի։ Ես դրանից ավել չեմ պատկերացնում, որ ավել բան է պետք առաջարկել։ Ողջույն, մենք գտնվում ենք Venus Gifts խանութ սրահում, որը արդեն իհարկե բնականաբար մեր բոլոր դիտորդները գիտեն եւ շարունակում են հետեւել Venus Gifts-ում առկա նորություններին։ Իդեպ խանութ սրահի մենեջմենթը շնորհակալ է ձեր յուրաքանչյուր արձագանքի եւ լավ ու դրական review-ների համար։ Շարունակելով պատմել Venus Gifts-ում առկա տեսականու մասին, նշենք, որ Versace ապրանքանիշը ներկայացված է իր ողջ գեղեցկությամբ եւ ամենալայն ցանկով։ Եվ ավելին, ինչպես գիտեք, վերջին շրջանում հաճախ են լինում collaboration-ներ երկու տարբեր դիզայներների կամ դիզայներական տների։ Այս դեպքում Swarovski հայտնի ապրանքանիշը համագործակցելով Versace ապրանքանիշի հետ ստեղծել է մի հավաքածու, որը ներկայացված է հենց Venus Gifts խանութ սրահում։ Այցելեք Venus Gifts եւ գտեք ձեր ճաշակին, տրամադրությանը եւ հոգեվիճակին համապատասխան սպասք կամ պարզապես իհարկե հուշանվերներ։ Ռումեն, այդպես էր ստացվել, որ ես հանրային հեռուստաընկերությունում էի այն օրերին, երբ նկարահանվում էր երկրկոց նոր ձայների առաջին եթերները, եւ ես լուր հետեւում էի առաջին նկարահանման օրվան։ Ու ես իմ կարծիքում կարող եմ սխալվել, դա համարտկային ճշմարտություն չէ, բայց ինձ թվում էր, որ դու մի փոքր կաշկանդված ես, հավանաբար այն պատճառով, որ դա որպես շոու առաջին աշխատանքն էր, որպես հաղորդավար, եւ այնտեղ ժյուրի կազմում կար նաեւ այդ հաղորդման տերը, այսպես ասած, հանրային ընկալմամբ Խորեն Լևոնյան։ Այո։ Մեր Խորեն, ու Խորեն Լևոնյանի առաջ վարել իր շոուն պիտի որ դժվար լիներ նաեւ հոգեբանորեն քեզ համար։ Այդպես էլ թե չէ, եւ կաշկանդված էիր կամ ընկճված էիր, այդ օրը թե չէ։ Կաշկանդված էի, լարված էի ավելի շատ, ոչ թե կաշկանդված, նույնիսկ կարող եմ ասել, որովհետեւ հա, իմ կյանքում նմանատիպ փորձ չի եղել, որ նման մասշտաբի մեծ շոու ու կարողանաս վարել։ Առավել եւս մի շոու, որի անունը երկերքոց է, որը որ արդեն 13 ու ավել տարիներ ունի իր բազմահազարանոց աուդիտորիան, հետևորդները, հեռուստադիտողները, որոնք որ սիրում ու դիտում ու դալ փաստ ու ապացույց, որ այդքան երկարատև կյանք ունի ու դեռ վստահ եմ երկար էլ կապրի։ Լարվածությունը դրա հետ էր կապված, իսկ ինձ համար
մեծ հաշվով էական չի, ես հիմա հանրայինի երկերկրոցի նկարահանման հրապարակում եմ ու դիմացը Խորեն Լևոնյանն է, թե Սոֆի Դևոյանը, թե Ռուբեն Մաթևոսյանը, թե Հրաչ Քեշիշյանը, թե ուղղակի հյուրեր, թե մեր օպերատորները կամ նույն հաջողությամբ գաղ օպերային թատրոն կամ որևիցե մի այլ թատրոն, երբ որ դու դուրս ես գալիս ու քո դիմաց 1600 հոգի հանդիսատես անստաց ու ասացի համաձայն դրվես, սկզբում որ ասացիր, դու չունես փորձի հնարավորություն։ Այնպես չէ, որ հիմա ինչ-որ մի բան սխալ ասացի, ասեմ, Վարշան կգնաց, ստոպ դուր, միատել ասենք ես պահը։ Կամ սիրելի ռեժիսոր ստացվեց, մի հատ դերասանական դուբլ եմ խնդրում։ Կամ անգամ թատրոնում իմպրովիզի միջոցով կարելի է տակից դուրս գալ, բայց բալետում անհնար։ Դու այնտեղ մի հնարավորություն ես, այն ինչ որ դու Արլես Դալիջում 18 հատ էիր պտտվում, թե այդ երկրորդ պտույտից հետո սայթակեցիր են կար, թե աղջկան բարձրացնում էր այսպես մատիտ վրա էր պտտացնում, այդտեղ բայց չկարողացար, բայց այն ինչ որ արեցիր հետ է տեսնելու։ Դու չես կարող ոչ բազող տողի կամ մի բարձրախոսի միջոցով հանդիսատեսին գնաս ու արդարանաս, թե ինչ չստացվեց կամ դու ով ես, բայց չստացվեց։ Չէ, նույն էլ սա, այսինքն հանդիսատեսը հանդիսատես է, այստեղ հանձնավորել կամ առանձնացնել, տարանջատել ինչ-որ մարդկանց, մի քիչ սխալ կլինի։ Բայց լարվածությունը շատ ճիշտ ես նկատել, իրականում հա կար, որովհետև դա հենց ամենաառաջի օրերն էր ու դրանից առաջ էլ շատ եմ ձեզ վստահել Հրաչին, բայց այս մասը ո՞նց ասեմ, բայց այս մասը բաստեղից որսենց գալիս եմ կրանը կարողանա, կռունկը կարողանա ճիշտ աշխատի, բայց ճիշտ լավ էր, լավ ասեցի, այսինքն այդ էլ իր հերթին, այդ լարվածության նաև դրսևորումն է։ Պարզա, որ դուք համեմատելու եք հայկական բալետը համաշխարհային տենդենսների և համաշխարհային բալետի հետ։ Համաշխարհային բալետը շատ պրոգրեսիվ է հիմա, չգիտեմ, Սան Ֆրանցիսկոյում ես տեսել եմ Nutcracker-ը, որը լրիվ digital տեխնոլոգիաներով էր արված, օրինակ, կամ Լոս Անջելեսում, իհարկե, չգիտեմ, դա հակասական էմոցիաներ առաջացրել, բայց մոտեցումը հետաքրքիր էր։ Swan Lake-ն եմ տեսել, որտեղ բոլոր կարապները տղամարդ էին, որը art deco ժամանակներով էր ամբողջ դեկորացիան արած եւ այլն։ Ու այդ տենդենսների հետ հայկական բալետը համատության մեջ խղճուկ է երևում, ոչ տեխնիկական կամ ոչ թե տաղանդի, այլ դրա փաթեթավորման տեսանկյունից, որը այսօր հավասարապես կարևոր է տաղանդի հետ։ Իսկ չկա երևի որևէ դերասան, ով չերազի ավելինի մասին կամ որևէ արվեստագետ, ով ամբիցիաներ չունենա։ Այդ համատությունը քեզ չի հիասթափեցնում հաճախ իրականությունը։ Եթե անկեղծ լինեմ, ամբողջ աշխարհում կան միլիոնավոր մարդուկ ջարդուկներ, նույն շուրջունի կոնտրակտը։ Կարապի լճեր, միլիոնավոր կան կարապի լճեր, այսինքն ամեն մեկը կարող է արտանալ ու փորձի իր բեմադրությունը անել։ Ջրի վրա են նույնիսկ պարում, հիմա արդեն կարապի լճը ջրը լցվում բեմի վրա ջրի, այս ջրի մեջ են աղջիկ տղա պարում։ Նույն Ժիզելը երկրորդ գործոստնով ասում են դասական, հա, պերո կամ կորալի տարբերակների դեպքում դասական լուծումով է գնում շատ թատրոն, իսկ այդ թատրոններ նույն հենց Եվրոպայում, երբ որ հոգեբուժանա դարձի երկրորդ գործ։ Այսքան այդ մոտեցումները, նորամուծությունները, պրպտումները, դա շատ նորմալ է, որտեղ արվեստի հետ գործ ունենք։ Մեր թատրոնում երկար տարիներ, հատկապես սովետական միության փլուզումից հետո, շատ աղքատիկ ու շատ, այո, խղճուկ վիճակում է եղել թատրոնը։ Ավաղ մեր սերունդը հաճախ մայսրով էլ դրա այդ մասին, երբ որ խոսում ենք, մեր սերունդը չունեցավ այդ հնարավորությունը, որը ունեին մեր պարուսիսները, մեր մեծերը, մեր վարպետները, որոնք որ թատրոն գնում էր 50-ից ավել ներկայացումներ, հյուրախաղեր գնում, պտտվում էին, ընկերություն էին անում, կամուրջներ կար, չգիտեմ, Ուկրաինայի հետ, Վրաստանի հետ, Ռուսաստանի հետ, էլ տարբեր թատրոն, սովետական միության փլուզում ու չորթ մութ տարիներ, վատ տարիներ ամեն իրացի մասներ մտածում։ Հիմա վերջին շրջանում, այո, մենք ունենք թատրոնում արդեն շատ ներկայացումներ, հատկապես կարող եմ այդտեղ առանձնացնել Սպարտակից բացի, որը որ խնդիրներ ունեցանք բավականին այնտեղ լիցենզիայի եւ հեղինակային իրավունքների, բայց վերականգնվեց նորից 2021 թվական։ Մենք ունենք Վինագրադովի նման հեղինակություն վայելող ու մեր մասնակցության մեջ լեգենդար Վինագրադովի Ռոմեո Ջուլիետը։ Մենք ունենք Կովտոնի նման հայտնի խորեոգրաֆի Մարտուկ Ջարդուկը, Շուկոնչիկը։ Մենք աստված առաջ մոտ ապագայում կունենանք Կարապի լիճ թատրոնում։ Ու այսպես շարունակ։ Իդեպ ասեմ, վերջերս Վրաստանից էինք վերադառնում, վրացների հետ ենք համագործակցելու Կարապի լիճի հետ կապվածել աշխարհահռչակ պարի Նինո Անիաշվիլի գլխավորությամբ։ Մենք այնտեղ ելույթ ունեցանք ու ֆանտաստիկ ընդունեց վրացական աուդիտորիան, այսինքն հանդիսատեսը, Խաչատրյանի ստեղծագործությամբ դիմական հանդեսից հատված էինք պարում, ադաժը զուգընկերությունը Մերի Հովանիսյանի հետ։ Ու դիրիժորը վարում էր երաժշտական առումով Կարեն Դուրգարյանը, իսկ մեր մայեստրոն։ Ֆանտաստիկ ընդունվեց ու հիմա վերջին շրջանում ուզում ենք այդ կամուրջները, որը
Բացի կամուրջներից, ես վստահ եմ, որ այն ու ամենայնի միջոր առաջարկներ կամ շանսեր քո կյանքում եղած կլինեն, որովհետև Գրիգորիեվիչի հետ աշխատելը դա կյանքում մի անգամ հանդիպող շանսը հավանաբար բալետի արտիստի համար, հյուրախաղեր եղել են մեծ թատրոնում Մոսկվայի։ Վստահ եմ, որ ինչ որ այն ու ամենայնիվ, եթե մտքիդ լիներ այնտեղ շարունակելու քո կարիերան Հայաստանից դուրս, ապա եթե ոչ հաջողված, ապա գոնե փորձեր կլիներ։ Եթե այնտեղ հա, եղել են շատ-շատ առաջարկներ, չգիտեմ, շարքային կամպանիաներից սկսած մինչև մեզ թատրոն ընդուր, բայց ախեր լավ, որ ես էլ մենք բոլորս գնանք, ով ամանալու երկրում, ով ամանալու Հայաստանում, մեր հայրենիքում ով ամանալու։ Անկեղծ, սա գլուխ գովալու համար չեմ ասում, առաջարկներ իրոք շատ-շատ են եղել, չգիտեմ, F1-ներից, մեզ թատրոններից, շատ-շատ եվրոպական, ասիական նույնիսկ կողմերից։ Ինձ մեր թատրոնն էր հետաքրքիր, կարծում էի ու համոզված էի ու նույնիսկ ինձ փորձով էլ կարողացա շատ սերունդների, մեր հետագա սերունդերին ապացուցել, որ կարելի է այստեղ մնալ տանը, աշխատել տան ու այստեղից գնալ, սովորել, փորձ ձեռք բերել, հյուրախաղել, գումար ես ուզում, փորձ ես ուզում, այլ խորեոգրաֆներ ես ուզում, այլ ներկայացումներ ես ուզում, գնա պտտվի, բայց վերջնակետը տունն է, իսկ տունը մեր թատրոնն է։ Հիմա էլ փառք ասում, ունենք շատ լավ արտիստներ, երիտասարդներ, մասնավորապես Ռազմիկ Մարուկյան, Ռաֆին Գալստյան, շատ լավ տղերք են, ու այս տղերքի մասին ես վստահ եմ, որ շատ լուրջ թատրոններ նույն ձև գերազան ունենան, то есть այսինքն իրենց թատրոններում էլ լինեն։ Այս տղերքը մեր թատրոնում են բայց աշխատում։ Ու նույն ճանապարով աշխատում է, գնում են հյուրախաղերի, հետ են գալի։ Հենց այս պահին Ռազմիկ Մարուկյան Աֆրիկայում հյուրախաղերի է, վերջերս Միացյալ Նահանգներից Ռաֆին վերադարձավ, Ֆրանսիայից վերադարձավ, ու այսպես նրանք շրջագայում են։ Ու էլի բացի այս երկուսից մնացած անունները, որ տամ շատ կլինեն ուղակի, նորից ունենք արտիստներ, որ ֆոն գնում գալիս, այստեղ։ Դու խոսում ես տան հետ կապի մասին, օգտագործելով տուն արտահայտությունները հայրենիքի Հայաստանի մասին, իսկ քո բուն տան մասին։ Մենք բոլորս գալիս ենք մանկությունից, ու կյանքը որքան էլ շռայլ լինի, կյանքը որքան էլ առատաձեռն լինի հաջողությունների տեսանկյունից, միևնույն է, բոլորիս հոգին ընտեղա, որտեղ մենք ծնվել ենք։ Դու ծնվել ես ապագա գյուղում։ Ես ծնվել եմ Երևանում։ Բայց մանկությունը… Մանկությանս մեծ հատվածը անցել է այնտեղ, որտեղ ամառային արձակուրդները, երբ որ ուսումնանում լինում էր, այդ պահին ինձ առաջարկեին Փարիզ, Պրագա, Բեռլին, ինչ-որ մի, չգիտեմ, միացան ապագա, տղերքը ընդեղ են գետը… Կհիշես ապագա գյուղում քո մանկության մասին, ամենատպավորիչ հիշողությունները որոնք էին։ Անմիջականությունը, այդ ուրախությունը, որ մենք պետքա տղերքով հավաքվեինք, այսպես տրակտորից կախվեինք, մեր այսքան փոշի նստեր գնայինք հասնեինք Սերջյուրը, գետի անունը Սերջյուր, գնայինք հասնեինք գետ, գետում լողանայինք, ձմերում գնայինք գողանայինք, հետո սոված, բայց չգայինք նոր, որտեղ մեզ տուն որ մտանք չէին թողելու, դուրս գայինք, այնտեղ ծորեն է հասկերն էինք խաղում, վառում, ռակ էինք բռնում, խորովում, ինչ-որ մի լուցկով վառում ուտում, մերոտ, կեղտոտ, սոված, փոշոտ, հետո վերջում գալիս էինք տուն։ Իհարկե մի հատ լավ ծեծ էինք ուտում, որովհետև առավոտվա ժամը 11-ից գիշերը մինչև ժամը 9-ը ջրերի մեջ էինք։ Բայց այն անմիջականությունն եմ կարոտում, այն շփումն եմ կարոտում, որը որ կար փողոցներում։ Այսինքն ամեն ժամ իր անելիքը կար, մենք պետքա մեր ռագատ կեքով գնայինք, սա անենք, կամ չգիտեմ, այս խաղերը խաղայինք, կամ այդ ջրերի հետ կապված լիճը, գետը, ու շփումը, որ մենք միասին էինք անցկացնում, առանց ինչ-որ ուրիշ ինչ-որ մի գադջետների կամ ինչ-որ հեռախոսների, կարթ էինք խաղում, թե հավալա էինք խաղում, թե չլիկ դաստա էինք խաղում, թե պահկվոցի կամ հալամուլա, ինչ-որ միշտ իրար հետ էինք, կարոտում եմ հենց դա, որը որ այսօր էլ ավաղ գնում եմ այդ նույն ապագան ու պարիսներ եմ տեսնում, մենակ քարով սենց շարած պարեսներ ոչ մեկի դու չես տեսնի, մի ամեն քայլափող պետքա բարևեր, հանկարծ բարևեր, իսկ ընդեղ բոլորս ասոնց էին, իսկ ասոնցները հայտնեն իրենց հայրենիքներով։ Ռուբեն, կա մարդ, ում ամենաշատն ես կյանքում կարոտում։ Հա, իհարկե կա, կան նույնիսկ ասեի։ Կկիսվես, ովքեր են։ Փորս եմ շատ կարոտում, ուզում կուզենայի շատ հետը շփվեի, կիսվեի, կրվեի, բանավիճեի, ու եղբորս եմ շատ կարոտում, շատ-շատ կարոտում։ Կարծում ես քանով կարանք սահմանափակվենք։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալ եմ։ Թե ինչ շարունակեք դիտել Տետատետի էպիզոդները, մենք շարունակում ենք աշխատել հենց Երևանից, ձեզ ներկայացնելով ջերմ երևանյան հետաքրքիր զրույցներ։ Լավ եղեք, առայժմ։
Lions Partners Insurance ընկերություն։ Ահա այս բարակապակցությունը ձեր ապահովության գրավականն է։ Դիմելով Lions Partners Insurance-ի լավագույն մասնագետներին, դուք ամենակարևոր ասպեկտները ձեր կյանքում կապահովագրեք։ Կյանքի ապահովագրությունից մինչև անշարժ գույքի ապահովագրություն։ Այստեղ են հավաքվել ոլորտի լավագույն մասնագետները Լոս Անջելեսում, եւ դա փաստում է նաեւ ոչ միայն գողունակ հաճախորդները եւ հաճախորդների թվի ամենաբարձր ցուցանիշը, այլ նաեւ այն մրցանակները, որ տեսնում ենք Lions Partners Insurance ընկերության անունով։ Ընդամենը մի քանի տարվա ընթացքում այս ապահովագրական ընկերությունը կարողացել է ստանալ Միացյալ Նահանգներում ապահովագրական ընկերությունների ամենակարևոր եւ ամենաշատ մրցանակները։ Եվ իհարկե գլխավոր մրցանակը նրանց համար շարունակում է մնալ ձեր հավատարմությունը։ Փորձեք ապահովագրել ձեր հարազատներին եւ ձեզ օգտվելով Lions Partners Insurance ընկերության առաջարկված ծառայություններով։ Ես գտնվում եմ Burbank-ի Empire Shopping Plaza-յում եւ դուք գիտեք, որ այստեղ գտնվում են բազմաթիվ խանութներ, այդ թվում հսկայական Walmart սուպերմարկետը, որը վերջերս է բացվել հենց այս պլազայում։ Եվ առաջարկում եմ միասին մտնենք Walmart, որովհետև ձեր համար ու նաև մեր համար ունեմ հաճելի նորություն։ Ես արդեն ասել էի, որ ARG-ը ներկայացված է նաև ամերիկյան սուպերմարկետներում, օրինակ Ralph's-ում։ Իսկ այսօր արդեն ուրախությամբ ձեզ պետք է տեղեկացնեմ, որ Burbank-ի Walmart-ում, հսկայական սուպերմարկետ Walmart-ում եւս ներկայացված է ARG հանքային եւ նաեւ աղբյուրի ջրերը։ Տեսնում եք, հենց կենտրոնում, ամիջապես մուտքի դիմաց, այս ցուցասրահը, որտեղ այդպես առոք փառոք բազմել են մեր կողմից շատ սիրված Արարատ ջրերը։ Այնպես որ ես իմ առևտուրը այսօր բնականաբար պետք է սկսեմ Արարատ հանքային ջրեր ձեռք բերելու իմ համար շատ հաճելի գործընթացից։ Այնպես որ եթե ապրում եք տարածաշրջանում, Բրբենքում, Գենդելում կամ ասենք Նորթ Հոլիվուդում ու գալիս եք Walmart սուպերմարկետ, անպայման անտարբեր միացեք Արարատ ջրերի այս հրաշք ցուցասրահի կողքով։ Ատամնաբուժի մոտ այցելել մեզնից որևէ մեկը, վստահ եմ, այնքան էլ չի սիրում։ Բայց Elite Dental Group-ում վստահ եմ այդ մոտեցումը կփոխվի երկու պատճառով։ Նախ, որովհետև այստեղ աշխատում են ամենաբարեհամբույր մարդիկ ու հիանալի միջավայրը, եւ երկրորդ թերթին աշխատող բժիշկների, մասնավորապես Անդրե Էլիասյանի եւ նրա թիմի տասնյակ տարիների փորձառությունն է։ Elite Dental Group դուք կարող եք գալ ու ախտորոշել ամենը ձեր ատամների վերաբերյալ եւ հետո արդեն իհարկե դրանք բուժել լավագույն մասնագետների միջոցով։ Ողջույն, դոկտոր։ Ողջույն, մեր ջան։ Ես ինքս ձեր այցելուն եմ, գալիս եմ այստեղ ու մի բան նկատեցի այսօր հատկապես, որ դուք շատ մեծ սիրով եք ձեր գործը անում ու տարիների ընթացքում կարողացել եք պահպանել ձեր գործի նկատմամբ հետաքրքրությունը։ Ինչպես է դա ձեզ հաջողվել։ Նախ առաջնա շնորհակալ եմ, որ վստահում եք մեզի։ Երկրորդն էլ սերը դեպի գործ։ Իմ գործը շատ եմ սիրում, շատ նվիրված, մեծ ժամորեր եմ անցկացնում իմ գործի վրա, եթե սերը չլինի անհնար անելը։ Շատ։ Դոկտոր, ես նկատեցի, որ բոլորը այստեղ շատ ջերմ են ու շատ բարի են, եւ սովորաբար մարդիկ վախենում են գալ, չէ՞, ատամնաբուժի մոտ, խուսափում են եւ այլն։ Հատուկ է կեմպս ընտրում, որ մարդիկ տրամադրեն եւ միջավայրը տրամադրի։ Դե միշտ ընդհանրապես իմ կյանքում փորձել եմ լավ մարդկանցով ինձ շրջապատեմ, իսկ իմ առաջին մի բանը, որ ընտրում եմ ով է իմ հետ աշխատելու, առաջին այդ մարդ լինելն է։ Դա շատ կարևոր է, որովհետև այդ պոզիտիվ էներգիան, որ գայս է օֆիս, օգնում է ոչ թե ինձ, այլ բոլոր մեր փեշուտներին։ Նաև գիտեմ, որ ձեզ մոտից, երբ մարդիկ ուրախ եւ արդեն խնդիրը լուծած, առանց ցավի են դուրս գալիս, դա ձեր գործի ամենասիրած հատվածն է, չէ՞։ Որ ասեմ, երևի ամենամեծ հատվածն է, որովհետև հենց սկսում ես միջև այդ ավարտը արդեն անդած սպասում ես, որ սպասում ես այդ պահին, որ patient-ը գող գնա, դու դրանով բավարարես։ Ես վստահ եմ, որ այն կոորդինատները, որոնք դուք տեսնում եք ձեր էկրաններին, հնարավորություն կտա ձեզ առաջին հերթին գալ անվճար խորհրդատվության, խնդիրը գտնելուց հետո, ախտորոշելուց հետո արդեն բժշկի եւ այլ մասնագետների օգնությամբ դուք կլուծեք ձեր խնդիրները։ Շնորհակալ եմ ձեզ։ Շնորհակալ եմ ձեզանից։
business for the last 28 years, and this location, MX, since 2015, last 8 years. We do offer sales, leasing, and we do buyout for the lease. MX-ն առաջարկում է իր ծառայությունները նույնիսկ ամենաթանկ ու ամենաշքեղ մեքենաների պարագայում։ Բայց եթե իհարկե ձեր բյուջեն ավելի համեստ է կամ ունեք անգամ խնդիրներ մեքենան վերավաճառելու հետ կապված, ապա MX Lounge & Leasing-ը հաստատ կկարողանա օգնել ձեզ ևս։ The story you're about to hear is true.